Նախ ասեմ, որ հանձնագադարի Ֆրանսիայի այս այցելության վերջին այցելության ցախողությունը հստակ արդյունք էր իր այդ նախաձեռնություններում, որ փորձում էր շրջանցել երկար դարիներով վրա կազմված համաֆրանսական համախողությունը, հայկական կազմակերպությունը, որը դայդվում էր ընդհանրապես CCIF կոչված կազմակերպության ճամփով, որը համախմբեր շուրջ 58-ը հայկական գլխավոր կազմակերպություններ և ունի երկու համանախագահ, ինչպես գիտեք, մեկը մեր ընկեր Մուրատն է, մյուսը բարոն Արատորանյանն է, և ըստ ձեով ստեղծված էր Ֆրանսիայի մեջ համախոհական մեկ համագաղք, որով քոնե կառավարության հետ կապերը ընդհանրապես համագաղքվում էին, և սա նկատվում է որպես մեծագույն հաջողություն և իրողություն Ֆրանսիայի նման մեծ քաղաքի համար, որու թեմ անշուշտ որ միշտ էլ եղած են մանրամունր խմբավորումներ, որոնք փորձած են իրենք ինքնին հայտարարել որպես ֆրանսահայության խոսնակ, և իշխանությունը բարոն Սենյանի ճամփով գետանում էր այդ փոքրիկ խումբերը աշխուժացնելու և համայնքում ընդունված CCIF-ի և նրա դեղական գարույցների Փարիզի, Մասեի, Լիոնի թեմ հատուկ աշխատանք տանելու։ Բարակդելու, ինչպես ասեցի իմ բացման խոսքի մեջ, իրենց մոտեցումն այն է, որ այնինչ որ փորձում են անել Հայաստանի մեջ և որոշ տեղեր հաջողած են, այսպես կոչված Սևի և Սպիտակի խնդիրներ առաջացնել, բաժանորդի ձեր առաջացնել, հիմա փորձում են նաև անել Սպիտակի մեջ, որովհետև այս իշխանությունները իսկապես լավ մասնակետ են քանդումին։ Գարուցման բարակային է, որ դժվարություն ունեն, բայց թե ժխտական քաղաքականության իմաստով իրենք հաջողության հասել էին որոշ չափով Հայաստանի մեջ և հիմա փորձում են Սպիտակի բարակային։ Եվ այո, ոչ միայն Ֆրանսիայի մեջ, ուրիշ տեղեր էլ փորձում են, Մոսկվայի մեջ մեծ խոսիկ արդարություններով հանդես եկած էր, հանձնագադար երբ այնտեղ այցելեց և քաղուտի իրեն շատ վատ ընդունելություն է տված, նույնը պատահած էր Ամերիկայի բարակայում, Միացյալ Նահանգներում մեջ ու փորձած էր տեսնել, թե ուր կան որոշակի հնարավորություններ թշկողները համախմբելու և քաղուտի գարուցներուն թեմ հանելու, առավել գա իրենց ընդհանուր բայքերը Հայաստանի հասարակական եկեղեցու կողմը, որոնք գիտենք, որ Սպիրկի բարակային զուտ կրոնական հաստատություններ չեն, և հայկական թիմակծի պաշտպանության թերվեր ցուցած են, և ատոնց թեմալ գա հատուկ պայքար։ Այս ամբողջը հստակոր են ապացույց է տալիս, որ այս անխոհեմ քաղաքականությունը մեր ժողովրդի բարագրումը համահայկական առումով տարածելու միտում ունի այս իշխանությունը։ Եվ սա շատ ցավալի է այս հանքրվանի մանավանդ, որ համահայկական միասնությունը անհրաժեշտ է չրի ու հացի նման։ Չէ, հատու ընդհանրապես ցեվական հանդիպումի տաշնակցության հետ ոչ մի հանդիպում չի եղել, համայնքի հետ ոչ մի կարևոր հանդիպում չի ունեցել, անհատական որոշ տեսակություններ են տեղի ունեցել, իսկ իր ընդհանրապես այս առաքելությունը Ֆրանսիայի հետ ցեվական բնույթի և պոպուլիստական ինքնակառուցչության գնաբաստ է։